Քաղաքացիական պայմանագիր խմբակցություն։ Հարգելի գործընկերներ, քաղաքացիական պայմանագիր խմբակցությունը համայնքի ղեկավարի թեկնածու խմբակցության անունից չի առաջադրում, սակայն ես ուզում եմ ասել մեր խմբակցության դիրքորոշումը, մենք կողմ ենք քվյարկելու Վարդգես Սամսոնյանի թեկնածությանը, ունենք այդպիսի քաղաքական որոշում, մեր որոշումը պայմանավորված է այն հանգամանքով, որ մենք ուզում ենք քաղաքի կառավարումը լինի հնարավորինս անցնցում։ Զարթոնք խմբակցություն։ Բարձր սարգելի գործընկերներ, Զարթոնք ազգային քրիստոնեական կուսակցությունը քաղաքապետի թեկնածուի առաջադրում։ Հայաստանի հանրապետական խմբակցություն։ Հարգելի գործընկերներ, Հայաստանի հանրապետական խմբակցություն թեկնածուի առաջադրում։ Շնորհակալություն։ Ապրելու երկիր խմբակցություն։ Բարևձեզ, սիրելի գործընկերներ, ապրելու երկիր խմբակցությունը քաղաքապետի թեկնածու չի առաջադրում։